հաջորդը մեր գործընկեր Արմենիայի Արաքսա Սիմոնյան Արմենիայի Արաքսա Սիմոնյան պարոն Կարապետյան, հարցս հետևյալն է. Դուք բացման շարժման բացման ասելիցի ժամանակ մեզ ասել էիք, որ ոչ թե փորձել եք մարդկանց համոզել համալրել ձեր շարքերը, այլ լսել նրանց։ Հետաքրքիր է, թե այս մեթոդով մոտավորապես որքան մարդ է արդեն համալրել նախաձեռնության շարքերը, եթե կարող եք տունը մոտավորապես թիվնիչեցրեց ինչի հետ գործում եք և նկորդը ձեր երեկվան հոկարակված պարտիզ հարցերի շրջանակներում հայտարարել էիք, որ սիրում եք գյուղեր գնալ, որտեղ անկատեղություն է ձեզ ձերպես հասարակ մարդկանց։ Հետաքրքիր է, թե ձեր մարզային այս ակտիվ այցելությունների ընթացքում ինչ հիմնական հարցեր եք հասցեագրել արդեն և ինչ տպավորություն եք ընդհանուր առմամբ ստացել մարզի ակտիվից։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ելույթում նշեցի, որ արդեն 5000 մարդ միացել է շարժմանը, ամեն օր մենք ունենք աճ։ Հետաքրքիր է, ամեն մարզային այցելությունից հետո մենք ունենք մի քիչ ավելի դինամիկ աճ, սենց առաջի 2-3 օրը, որովհետև մարդիկ արդեն ծանոթանում են ու գալիս են։ Մարզերում բավական հետաքրքիր բանի առերեսվեցինք, որ մարդիկ հիմնականում շատ են իշխանությանը չաջակցող մարդիկ, ընդդիմադիր մարդիկ։ Այդ պատճառով մենք տեսնում ենք, որ անգամ մարզերում այն մոնոպոլիան քաղաքական, որ ուներ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերջի 7 տարվա ընթացքում մոտենում է իր ավարտին, քանի որ ժողովուրդը հասկացել է, որ մարդիկ զբաղվում են մենակ կոմենտ գրելով եւ ասֆալտ անելով։ Ինձ թվում է, որ նրանք ավելի երկարաժամկետ որևէ ծրագիր դեռ չեն ներկայացրել մարզերի մեր բնակիչներին։ Շնորհակալ եմ։ Մարզերի խնդիրները, եթե հետաքրքիր է, կարող եմ ներկայացնել, օրինակ Արարատյան դաշտում հիմնական խնդիրը դա բերքի մթերման հարցն է, որը միշտ կա։ Ես խոսքերից մեկում մի անգամ ներկայացրել եմ, որ քաղաքացիական պայմանագրի կառավարման ժամանակ 7 տարվա ընթացքում գյուղատնտեսությունը իրական արժեքով անկում է ապրել 10%-ով, բայց մենք հարյուրավոր միլիոն դոլարներ պետական բյուջեից տվել են գյուղատնտեսությանը։ Սա նշանակում է, որ բռնել ենք սխալ ճանապարհից եւ պետք է հիմնական ֆինանսավորումը կատարենք մթերման կայաններին, որպեսզի Արարատյան դաշտում մթերման կայանների հարցը լուծվի։ Մնացող բոլոր ռեգիոններում համարյա որտեղ չկա հանքարդյունաբերություն, կա մեծ գործազրկություն։ Պարոն Կարապետյան, երկու հարց ունեմ, մեկը խաղաղության վերաբերյալ է, Վաշինգտոնյան բանակ